Նարեկացի, Մատյան ողբերգության, բան ժ թ, նայիր անցկալի կյանքի հուսատու, ամենատես աչք, ցավագնաց սրտիս հեծեծանքների, աղաղակներին դառն ու մեծագոչ, անհաս մեծություն, անուն ահավոր, բարբար կենթանի, փափագելի լուր, աղձալի ճաշակ, պաշտելի կոչում, բարություն ամբավ, ազդում տոնելի, խնկյալ իսկություն, գոյություն օրհնյալ, Տեր Հիսուս Քրիստոս, հորդ հետ գովված ու երկրպակված, բարեհրճակված քո սուրբ հոգու հետ, դու, որ մարմնացար մեզ համար ըստ մեզ, որ մեզ դարձնես ըստ քեզ համար, լույս ամենայնի, համակ ողորմած, հզոր երկնային, աղաչում եմ քեզ, ջարդված, խորտակված, լուծված հողանյութ անոթիս նորեն, վեր ստեղծելով հրաշակերտիր, ինձ, որ պատկերտ է մեղքով հնացած, քուրաներիդ մեջ ձուլիր վերստին խոսքիդ հրայրքով, քո հանգստարան խորանի մարմինս, շինված կխախտված, պահապան հոգուս հետ պաղատում եմ, մաքրագործիր քեզ ի բնակություն, չար գործերի ստեղ նույն փոխատվությամբ մի հատուցիր ինձ, արփած եմ ահա ըստ Մարգարեի, բայց ոչ թե գինով, քո հրամանով ազատարար ու ամենագեցույց, թափիր բարերար, մահվան բաժակիս թմրաբեր մրուրն անօրենության, որ վերջին օրս հատուցման ժամին քոնը չքամեմ.